վստահում եք մեդատական համակարգին։ Իհարկե վստահում եմ, ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում արդար դատական համակարգ է գործում։ Չեմ վստահում, առիթ չի եղել նախարնչվելու, հետո էլ ինչ գիտեմ կողքից վստահելի չի։ Ոչ, չեմ վստահում։ Չեմ վստահում։ Մենք դատական համակարգ չունենք։ Տեսաչափով։ Եթե դե առնչվել եք դատական համակարգի հետ։ Իմ գործնությամբ ես ամեն օր կարելի ասել առնչվում եմ դատական համակարգի հետ։ Չեմ առնչվի, բայց չեմ էլ վստահում։ Ոչ։ Այո, այնքան շատ։ Այո, առնչվել եմ։ Չէ, բայց լսել եմ։ Իհարկե հիմա եմ առնչվում։ Ոչ, ոչ։ Համարում եք անկախ մեր դատական համակարգը։ Չէ, մեր համակարգում ընդհանրապես անկախ բան չկա, ուր մնաց դատական է։ Համարում եմ անկախ, որովհետև ես ինքս առնչվելով հասկանում եմ, որ դատական համակարգը անկախ է, որոշումներն ու վճիռները, շուրջանավարտ դատավճիռները կայացվում են անկախ անաչառ դատավորների կողմից իրենց համոզմամբ եւ ապացույցներով։ Այսօր ես խնդրի չեմ տեսնում այդ առումով։ Ոչ։ Նայած, որ կտրվածքով։ Մերը այո, բայց արդ երկրներին ոչ, չկարելի ասել, որ անկախ է։ Ամենակախյալ մեր համակարգը դատական, ոչ միայն դատական, մենք ընդհանրապես նորից եմ ասում, մենք դատական համակարգ չունենք, ինչպես նաև այլ համակարգեր չունենք։ Ոչ 100%-ով, 10-20%-ով։ Ինչպես նվազեցնել կոռուպցիան դատական համակարգում։ Բարձր բարձրատրվելու պայմաններում եւ պատասխանատվության անխուսափելիության պայմաններում կոռուպցիան կարող է բացառել։ Այսօր կարող ենք գնանք Սինգապուրի օրինակին։ Նախ այդ համակարգը վերացնեն, նորը ստեղծեն, հետո նոր մտածեն կոռուպցիայի մասին։ Սիստեմը պետք է փոխվի։ Չեմ կարող ասեմ մի բան, որ չեմ տեսել, չեմ առնչվել, չեմ կարող ասել։ Չեմ կարող պատասխանել, անկեղծ ասած։ Հնարավոր չի հիմա այնքան սերտաճել իշխանությունների հետ, որ ես հույս չունեմ, որ դա կվերանա կոռուպցիան։ Հարկավոր է այդ մարդկանց նենց ռոճիկ տալ այդ աշխատողներին, որ իրենք աչքը չգցեն, թե ինչ որ պետք է մի կողքից օգուտ բան ունենալ, իսկ եթե բռնվան, լրիվ իրանց եղածը չեղածը բռնագրավեն, պետականացնեն, որ ոչ մեկը չփորձի տենց ասենք թե կոռուպցիա քայլանի։